Ինչ նպատակով Բրյուսելը այս փուլում կազմակերպեց երկկողմ հանդիպում Փաշինյան, Միշել Ալիև մակարդակով, արդյոք սա պարզապես նպատակեր հետապնդում տակ պահել արևմտյան միջնորդական գործընթացը, թե թույլ չտալ, որ մայիսի 19-ին Մոսկվայում սպասվող երկկողմ Լավրով միջազգային բայրամով հանդիպման ժամանակ ռուսական կողմը հնարցնի մեկ այլ լուծում, որը կխաթարի արևմուտքի ջանքերը։ Իսկ գուցե նպատակը լրիվ այլ էր, փորձել կանխել Ալիևի առավելապաշտական նկարտումներն այն էլ թուրքական ընտրությունների հետևանքով առաջացած անկայունության ֆոնին։ Ամեն բան էլ հնարավոր է խոշոր հաշվով։ Հիշեցնեմ, որ այս երկկողմ հանդիպումը կայացավ Թուրքիայի նախագահական ընտրությունների օրը։ Փաշինյանը նախորդ երեկոյան հասավ Բրյուսել, երկկողմ ձևաչափով հանդիպում ունեցավ Միշելի հետ, ապա ավելի ուշ տեղի ունեցավ Ալիևի հետ եւս մի երկկողմ հանդիպում։ Արդեն իհարկե Միշել Ալիև մակարդակում Բուն երկկողմը տեղի ունեցավ ամսի 14-ին 3:04 ժամ։ Հանդիպանը հաջորդեց ոչ երկկողմ ասուլիս, ոչ երկկողմ հայտարարություն, ոչ էլ երկկողմ փաստաթուղթ։ Մամուլին միայնակ ներկայացավ Շարլ Միշելն ու որոշակի մանրամասներ տվեց հանդիպման վերաբերյալ։ Նա խնդրեցրեց եվրոպական կողմի այս հանդիպման կազմակերպման քաղաքական նպատակը՝ ակտիվ պահել Վաշինգտոնի ջանքերը, չթույլատրել տեմպերը։ Լսենք։ Խաղաղության պայմանագրի շուրջ Վաշինգտոնյան արդյունավետ բանակցություններից հետո պետք է պահպանվի դրական առաջընթացը։ Ձեռնարկելու վճռորոշ քայլեր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համապարփակ խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ։ And the next steps regarding the delimitation of the border. Փաշինյանը վերահաստատել է իր դիրքորոշումը փոխադարձ սարքսային ամբողջականության ճանաչման մասով։ Միշելի Պանդիևը եւս հանձնել արել հետեւել այդ պայմանավորվածություններին, լսենք։ 1991 Almaty Declaration Արաշնորթները վերահաստատեցին իրենց աներկբա հանձնառությունը 1991 թվականի Ալմաթայի հռչակագրին եւ Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր եւ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Դեմոկրատիայի ու դելիմիտացիայի հարցերը ըստ Միշելի կքննարկվեն հետո իսկայի կոմունիկացիաների վերաբացման մասով, ըստ Եխնախագայի կա կոնկրետ առաջընթաց, սա եւս լսենք։ Կողմերի դիրքորոշումները շատ մոտ են, հատկապես դեպի Նախիջևան երկաթուղու վերաբացման շուրջ։ The respective teams have been tasked. Նրանց համապատասխան աշխատանքային խմբերին հանձնարարվել է ավարտին հասցնել երկաթուղային կապերի բացման եղանակները եւ անհրաժեշտ շինարարական աշխատանքների վերաբերյալ սկզբունքային համաձայնագիրը կոնկրետ ժամանակացույցի հետ միասին։ Նրանք նաեւ պայմանավորվել են օգտվել համաշխարհային մաքսային կազմակերպության աջակցությունից։ Միշելը խոսեց նաև մարդասպանների մասին, անդրադառնալով այդ հաբեկչական հանրապետության երկու դիվերսանտների, որոնք իբրև մոլորվել ու անցել էին Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, ապա դրանցից մեկը դատապարտվել էր ԶՊՄԿ-ի աշխատակցի սպանության համար։ Ըստ Միշելի, դրանք պետք է արագացված գործընթացով վերադառնան Ադրբեջան, լսենք։ Այն զինվորները, ովքեր պարզապես մոլորվել եւ մյուս կողմն են անցել, կշարունակեն ազատ արձակվել արագացված ընթացակարգով։ Մենք քննարկել ենք նաեւ անհետ կորածների ճակատագրի եւ ականաձերծման ուղղությամբ աշխատանքների ակտիվացման կարեւորությունը։ Սակայն Միշելը չի հիշատակում հայ ռազմագերիներին, որոնց թիվն ասում են 3 տասնյակը եւ որոնք մինչ օրս արդեն համարյա 3 տարի է գտնվում են Բաքվի բանտերում։ Այն, որ ադրբեջանցիները նրանց ապորինի դատապարտել են ու ոչ մի կերպ չեն վերադարձնում, օգտագործելով գերիներին որպես քաղաքական շանտաժի ճնշման միջոց, Եվրոպայում կարծես չեն նկատում։ Այլ հարց է, արդյոք հայկական կողմը այս հարցով առհասարակ զբաղվում է, թե ոչ։ Եթե Ալիևը ստիպել է Միշելին ամփոփիչ այս հայտարարության ժամանակ խոսել դիվերսանտների մասին, մարդասպան դիվերսանտների մասին, ապա ինչու Փաշինյանը չի պնդել, որ հայտարարության մեջ տեղ գտնեն նաև հայ ռազմագերիներին վերաբերող դրվագներ։ Ստացվում է, երկու մարդասպան ադրբեջանցի դիվերսանտներն ավելի առաջնային են, քան տարիներ Բաքվում պահվող 3 տասնյակից ավելի ռազմագերիները։ Տարօրինակ է։ Սակայն տարօրինակ չէ, որ Միշելը խոսեց նաև Լեռնային Ղարաբաղի մասին, այն անվանելով Լեռնային Ղարաբաղի ինքնավար նախկին մարս, խոսքը կրկին իրավունքների ու անվտանգության շրջանակներում էր եւ ոչ ավել։ Լսենք։ Շարունակվել են նաև բանակցությունները նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայերի իրավունքների եւ անվտանգության հարցերի շուրջ։ Ես խրախուսել եմ Ադրբեջանի ներգրավել դրական օրակարգի մշակման մեջ, նպատակ ունենալով երաշխավորել բնակցության իրավունքներն ու անվտանգությունը միջազգային հանրության հետ ծերտ համագործակցությամբ։ Ես բարձրաձայնեցի նաև Բաքվի եւ այս բնակցության միջև թափանցիկ ու կառուցողական երկխոսության անհրաժեշտության մասին։
Իդեպ արդեն այսօր Եվրամիության դեսպան Վիկտորինը միասուլի հրավիրեց Երևանում, Եվրոպայի օրվա հետ կապված, եթե չեմ սխալվում, որի ժամանակ հայտարարեց. Միշելնան ձանփե ցանկացել ներգրավել Ստեփանակերտ Բաքու ուղիղ երկխոսության մեջ, բացի դա ինքը վերահաստատել է, որ Եվրամիությունը հստակ ազդակ է ուղարկել, որ աջակցում է իբրև Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, այդ իսկ պատճառով էլ Եվրամիությունը ներդրումներ է անում Սյունիքում։ Լսենք մի դրվակ ու վերադառնանք տաղավար։ Ինչպես բոլորդ էլ տեղյակ եք և մեծ հպարտությամբ պետք է արձանագրեմ, շատ կարևոր էին մեր համատեղ ջանքերը, որպես եվրոպական թիմի նախաձեռնություն Սյունիքում 55 միլիոն գալիք 5 տարիների համար, կարծում եմ, որպես այդպիսին հստակ ազդակ ենք ուղարկում, որ աջակցում ենք Հայաստանին և աջակցում ենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը։ Դեսպան Վիկտորինը կարծես հատուկ է նշում Սյունիքում աջակցության ծրագրերի մասին, մատնանշելով, որ իրենք ևս հասկանում են, թե ինչ հավակնություններ ունեն թուրքերն ու ադրբեջանցիները, սակայն պարզ չէ, որքանով է արդյունավետ առանձին վերցված եվրոպական միջնորդությունը։ Վերջապես, իր ասուլիսներից մեկի ժամանակ Փաշինյանը բողոքել էր, որ սեպտեմբերյան էսկալացիային նախորդած Բրյուսելյան եռակողմ հանդիպումը որևէ կերպ չկանխեց բախումները։ Արդյոք Բրյուսելը գործում է բացառապես Վաշինգտոնյան տրամաբանության մեջ։ Միայնակ, թե միայնակ։ Ինչև է, եվրոպական կողմը չի ցանկանում թուլացնել տեմպ ու ուշար Միշելը ամփոփելով հանդիպման արդյունքները, այդ արեց, որ նախապատրաստվում է արդեն Քիշնևյան ֆորմատ հանդիպումը, որին ըստ որոշ արտահոսքերի նախկինում տեղի ունեցած և այսօր արդեն հաստատված, Միշելի կողմից պետք է մասնակցեն Ֆրանսիայի ու Գերմանիայի ղեկավարները։ Լսենք ու դառնանք տաղավար։ Մենք պայմանավորվել ենք Բրյուսելյան հանդիպումները անցկացնել այնքան հաճախ, որքան անհրաժեշտ է։ Երկու երկրների առաջնորդները կրկին կհանդիպեն Բրյուսելում հուլիսին, ապա մոտ ապագայում հանդիպում կունենան Ֆրանսիայի նախագահ Մակրոնի և Գերմանիայի կանցլեր Շոլցի հետ Քիշնևում, Եվրոպական քաղաքական համայնքի երկրորդ գագաթնաժողովի շրջանակում։ Ես նաև մտադիր եմ առաջնորդներին հրավիրել ևս մեկ նման հանդիպման հոկտեմբերին Գրանադայում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի երրորդ գագաթնաժողովի շրջանակներում։ Հիշեցնեմ, որ արևմուտքի կողմից ներդրվող այս ակտիվ ջանքերին Մոսկվան պատասխանում է մեկ արտգործնախարարների մակարդակով երակող հանդիպումով, որը նախատեսված է իդեպ ամսի 19-ին, նախորդին էր Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովանը անդրադարձել արևմտյան միջնորդությանը, հայտնելով Եվրամիության ազնիվ միջնորդի դերի անկարողությունը դրսևորում է ցանկացած բանակցային գործընթացում, որին այն միանում է։ Ապա Զախարովան հավելել էր. Նույն իրավիճակն է նաև Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության պարագայում, որը ծավալվել է այս տարվա փետրվարին, այն նախկինի պես ոչ մի կերպ չկարողացավ նպաստել Հանդրկովկասում հարաբերությունների կարգավորմանը։ Հարց է առաջանում, իսկ որքանով է նպաստում ռուսական միջնորդությունը կարգավորման գործընթացին։ Այս հարցի պատասխանը կարծես չկա նաև Մոսկվայում։ Լաչինի միջանցքը փակ է, իսկ Արցախայերի ապագայի հարցը օդում կախված։ Իդեպ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների, գործողությունների կամ անգործության հետևանքով։ Ինչպես կուզեք։